Դատարանի խցիկում անելանելիությունից գլուխը ձեռքերի մեջ առած, կալանավորման որոշմանն է սպասում լիստվյաժ նայած խահանքի ղեկավարը։ Դատարանը որոշում է 2 ամսով կալանավորել նաև հանքի փոխտնօրենին ու ևս 3 աշխատակցի։ Իսկ հանքի խորքերում դեռ շարունակում է մնալ 1 տասնյակից ավելի հանքափոր, որոնողական աշխատանքները, որ նոր պայթյունի վտանգի պատճառով դադարել էին, հիմա վերսկսվել են, թեև նահանգապետը դեռ 3 հայտարարել էր, հույս չկա, որ հանքում ողջ մնացած մարդ լինի։ Ես մայր եմ, զգում եմ, որ նա ողջ է, թեև այստեղ ասում են այլևս ոչ մեկը ողջ մնացած չլինի, բայց այն տղային գտել էին, չէ՞ որ հույս չունեին գտնելու։ Ալեքսանդր Անատոլևիչ, ո՞նց եք։ Հիանալի։ Կեմերովոյի լիստվյաժնայի ածխահանքից ողջ դուրս պրծած փրկարարի վիճակը բժիշկները ծանր են գնահատում։ Ալեքսանդր Անատոլևիչը 2-րդ աստիճանի ցրտահարվել է։ Ավելի լավ եք հիմա տեսնում։ Այո, մենք պարտանում ենք ձեզնով։ Ես ձեզ այսպես ասեմ, ես իմ կյանքի համար էի պայքարում, յուրաքանչյուրը այդպես կաներ։ 5 փրկարար է զոհվել հանքափորներին փրկելիս, մեթ հանգազի աստիճանն այնքան բարձր է եղել ներքևում, որ փրկարարներն անգամ արտահագուստով չեն կարողացել իրենք իրենց փրկել։ Պայթյունի պահին 285 մարդ է ածխահանքում եղել, 48-ին չի հաջողվել տարհանել։ Ալեքսանդր Անատոլիչ, վի наш прям герой. Կեմերովոյի նահանգապետը նախ հեռախոսով զրուցում է վերակենդանացման բաժանմունքում կյանքի ու մահվան համար կռիվ տվող փրկարարների հետ, հետո գնում հոսպիտալներ, պալատներում բուժվողներին տեսակցության։ Մեր աշխատանքում ֆորս մաժորը անպակաս է, եւ պարտավոր է ուժերից ներածին չափով աշխատել։ Իրական հերոսները նրանք են, ովքեր զոհվեցին։ Հերոսների հիշատակին ծաղիկներ են խոնարում։ Մայրս լացելով զանգեց, ասաց, ոնց որ քո ընկեր Անտոնը հերթապահության է։ Այս տղամարդը հանքի աշխատողներից է, պայթյունի օրը հերթապահության չի եղել։ Գազի հոտ վերջերս հաճախ են զգացել, բայց ղեկավարներն իրենց ասել են, ինչու եք բողոքում, փող չեք ուզում տուն տանել։ Չնայած ամեն ինչի աշխատում էինք, նույնիսկ երբ մեթանի տոկոսը բարձր էր լինում, ինչ որ տարօրինակ ճանապարով այնպես էին անում, որ գազի տոկոսը սարքը սահմանվածի չափով ցույց տա, ու այդպես աշխատում էինք։ Իսկ հանքատերը քննիչներին ասել է, թե իր աշխատողները երբեք ոչնչից չեն բողոքել։ Գանը Մովսիսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։